Դրանից հետո դուք անօրինական մարդկանցից 200-ական դրամներ եք շոշում։ Հաղորդում տվեք եւ այս մի քանի տարիների ձեր անօրինական գործունեության գումարները ետ կվերադարձեն։ Ուրեմն, այդ որ այդ ձեր տուրքի վրա դուք իրավեմ եք, այդ 3 տարի այդ տուրքը, դա հայոցողական տուրքա, դա ամեն պարտադիր չի ամեն համար կարա ընդունի, կարա չընդունի, այս համակի։ Ուրեմն ավտոկանատելիների տուրքը։ Բոլորը դեր գիտեք, միապես լսեք։ Ես հեսա կպատասխանեմ ձեզ։ Պասի, հա, ես ասեմ նորից, չեմ ավարտել։ Ուրեմն այդ տուրքը ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունում ընդունվել է կարմիր գծերի մար բեկ կազմակերպության մար։ Երևանը ման ցեկացել, բոլորը դեր գիտեք ինչպես։ Վանաձորում մյուս համայնքները մեր են ուզում անցկացնել, դա չեղավ։ Իսկ ես ավտոկայանատեղի, դա հետ կապ չունի, սա ու Հայաստանը մեր ուրիշ համայնքները մեր կան։ Վճարով ավտոկայանատեղի օրենքն եղել է, վարձակալությունով տարածքը վերցրել է, վարձակալությունով որպես վարձակալ օրինական կադաստրի վկայականով գրանցած, վարձը սահմանած, վարձը վկայականով հարկայինով գրանցված հարկերը ուզող օրինական գործունեությունը, դուք եկել եք իմ օրինական գործունեությունը խանգարում եք, դուք ինքներդ վնասները ասում եք, ձեզ դա դեք դա։ Բայց էլ եմ ասում, եթե դա դա է։ Ես երկրի քաղաքացի եմ, ես երկրի հիմնա, ես գործ ունեմ, բավական հարկային եմ։ Հերիքա մարդկանց առնու խմեք, հերիքա։ Հալալա, դերսիկ։